Ուսուցիչտանից հետո մենք շարունակում ենք խոսել ուսուցիչի մասին, որովհետև ուսուցիչը մեր կրթական համակարգի ամենակարևոր մասն է։ Եվ ըստ աշխարհում հայտնի տվյալների ուսուցիչներին բնորոշ է այսպես կոչված այլման համախտանիշը կամ անգերեն ասում են բɜնաութ։ Դա մի վիճակ է, երբ դու հյուծված ես Եվ հոգեբանները ֆիզիկապես վիզիկ, եւ չես ուզում ալևս ոչինչ անել։ Կորցնում ես մոտիվացիան, կորցնում ես աշխատելու ցանկությունը եւ այդ վիճակում քեզ ամեն օր գնալ աշխատանքի եւ շարունակել աշխատանքը դառնում է անտանելի։ Ինչից է դա գալիս եւ ինչ կարելի է դրա հետ անել ուսիշների բարაგայում, կգտնարկենք այսօր։ Եկեք, ես կզբից խոսենք նրա մասին, թե որտեղից է գալիս այդ այրման համախտանիշը եւ արդյոք մենք բոլորը հավասար ենթակայ ենք այդ երեւույթին ազդեցությանը։ Ինչ կա մարդ, որ կարող դրանից խուսափել։ Որքան է դու հոկեբանորեն ուշեղ լինես, ոհ է գալիս։ Երբ եթե դու հաթու քայլ չես ձեռնարկում դրանից խուսափելու համար եւ միաժամանակ իսկապես լավ ես աշխատում այսինքն հիրավի ներգրաված ես այդ գործի մեջ ինչ անում ես ավելին ասեմ ոչ միայն ներգրաված ես սիրում ես այդ գործը որով զբաղվում ես հենց այդ ցերը այդ ներգրավածությունը նվիրվածությունը հենց հիմնական հանգամանքներն են որոնք ստեղծում են այդ իրավիճակը արման համախտանիշը հիմա հակասություն է, չէ՞։ Ինչպե՞ս կարող է դա լինել, որ մի բան որ քեզ դուր է գալիս, քեզ կարող է այդքան վնասել, կամ այդքան ցաներ հոկեվիճակի մեջ գցել։ Դա գալիս է այն բարձբանից, որ ուղեղը չի սիրում, մեր հոկեբանություն չի սիրում։ Մեր կողմից չափազանց ողևորից ու միորևէ հանգամանքի շուրջ։ Դա գալիս է հավանաբար, որ աշխակի պաշտպանական վնասդից։ Ուղեղը գիտակցում է, որ մենք չափից շատ ենք տախսում է ռեսուրսը մի բանի վրա դրանով վտանգելով մեր գույությունը վտանգելով մեր հոգեբանական հավասարակշռությունը ավելի քիչ ռեսուրս եւ ժամանակ հատկացնելով այլ կարեւոր բաների վրա որոնցից կախված է մեր գույությունը եւ սուղակի անջատում է մեզ մոտ այդ հոգեվորությունը սուղակի մեզ կասեցնում է կանգնեցնում է եւ մենք հայտնվում ենք այդ ծանր հոգեվիճակի մեջ հիմա Ինչ կարելի անել, որպեսզի մենք դուրս գանք, կամ ընդհանրապես չհայտնվենք այդ վիճակում, կամ հնարավոր է երկար ժամանակ չհայտնվենք այդ վիճակում։ Առաջին բանը դա անհատական կամ սեփական այլ հետակերություններ ունենալն է եւ միշտ դրանք պահպանել։ Դուք պետք է այլ բաներով նաեւ միշտ հետակերկրվեք։ Անկան, եթե դուք ցանկ չափ ժամանակ չեք հատկացնում որտեվ ճուն եք այդ ժամանակը ուղակի այդ հետակերկությունն ունենալը, ուղակի դրանք ուշադրության կենտրոնում ապահելը եւ որոշ ապահերին այդ, այդ այլ բաներով զբաղվելը միանգամից առողջացնում է հոգեբանական վիճակը։ Հենց այդ նույն պատճառով որ ուղեղը տեսնում է, որ դուք այլ հետակերկություններ ունեք եւ չի գործածում այդ պաշտպանական մեխանիզմը։ Ինչի անջատում ձեզ։ Բնատանաբար նաեւ պետք է հավասարակշռել անձնական կյանք եւ աշխատանքային կյանքը։ Դրա համար պետք է չկողանալ, որ դուք ունեք ընտանիք, անկախ ամուսնացած ես թե ամուսնացած ես, թե ոչ, դուք ունեք մարտիկ, որոնց դեպի համար հարազատ են եւ ինքեզ շոփելու եւ իրենցից էներգիա քաղելու հնարավորություն ունեք եւ դա պետք է անպայման օգտագործել։ Մյուս բանը, որ շատ կարեւոր աներ, դա ներդնել ժամանակի կառավարում։ Բանալին է, որ այն բարդ կանց of cage arawel ներգրաված են, առավել օգտագործում են։ Բոլորը, եւ հաջող ոչ միտումնավոր։ Քանի որ դուք պատրաստ եք, հենց դեզ են առաջարկում անել մի բան՝ մարդկանց թվում է, որ իրենք դեզ դրանով ուրախացնում են։ Հակառակը, դեզ ցանկUserService մի աշխատանք, որ դեզ դուր է գալիս։ Սակայն ամեն մեկը նման աշխատանք դեզ հանձնելով ստեղծում է մի բուրգ աշխատանքների, որոնք ամբողջապես ձեզ, ձեզ վրայ են եւ դուք պետք է դա անեք, եւ որքան է դա ձեզ ուրախալի եւ Ձեզ համար հաճելի աշխատանք լինի։ Դուք իհարկե ողջ վախթեوش այդ ամենից կկոտրվեք։ Պես որ ճիշտ կերպով առաջնահերթություններ դնելով եւ սեփական առաջնահերթություն, սեփական ամերիկներ, սեփական կամքով սահմանելով դուք համանապակում եք այդ արտակին ներհոսք այդ մոտ արտակին մարդկանց կողմից ձեզ ճանաբերնելու այդ միտումը։ Միբան այն որ կարելի է անել, դա սահմաններ, սահմաններն է։ Ինչ է սա նշանակում, որ դուք ասում եք, սրանից դեն չեմ անելու։ Ոչ թե որտեվ չեք ուզու, շատ աչ, ուզում, շատաչախ ուզում եք։ Խնդիր հենց դա է։ Բայց ուղղակի դուք ձեզ համար որոշում եք գիտակցելով, ստապ գիտակցելով, որ եթե դուք այդ ճաման անցաք, մեկ անգամ, երկու անգամ, երեք անգամ, ապա վաղ թե ուշ դուք կհասնի այդ խնդիրը։ Համաներ նաև հոգեբանական առումով։ Մենք պետք է հստակ դնենք մեր արժեվ որոշակի սահման, որ եթե ես օրնակ հոգնեցի, ես դա 탈արիցնում եմ։ Եթե ես ինչ որបាន չեմ ուզում անել, չեմ անում, չեմ ապարտադրում ինձ։ Թողում եմ ինձ ժամանակ հանգստանալու եւ անդրադառնալու վերադառնալու այդ նույն գործին արդեն ողքեվորությամբ եւ անելու ցանկությամբ։ Հաջորդ բանը, որ պետք է անպայման անել, տա միավորվել ձեզ նման մարդկանց հետ եւ գործել համատեղ։ Սա նշանակում է, որ եթե մենք խոսենք սցիճների մասին, պետք է անպայման լինել ուսուցչական համայնքում, պետք է անպայման շփվել ձեզ նման ակտիվ ողջերված սցիճների հետ, որոնք պատրաստական են շատ բան անել եւ այլն։ Որտեւ այդ փոխադարձ աջակցությունը շատ կարեւոր է։ Դժվար թե բոլորից մոտ միաժամանակ լինի այդ այրումը բայց այն դժվար բանն է որ դու ձևար կնի ձեր ընկերները ունենալով նոման փորձ նաև իրենց կյանքում դեզ շատ կոկնեն եւ հոկեմանական աջակցության առումով եւ ինչու ոչ համիջական աջակցության առումով եւ վերջապես պետք է նտածեն նրա մասին որ այդ արման համախտանիշի հիմնական պատճառներից մեկը նաեւ այն է որ մենք մեզ օգտագործում ենք բայց մենք մեզ, մեզ չենք զարգացնում on պայման, պարտադիր որոշ ժամանակ պետք է հatkacնել զարգացման եւ ինքնազարգացման անկախ նրանից, որքան եք դուք ցանկաբերվում ոնց։ Նվազեցրեք ձեր ցանկաբերմունքությունը, դա միշտ հնարավոր է։ Մի՛տ գտեք միջոց՝ մի բան անելու, մի քիչ ապրելու, մի քիչ ապրի սամանապակ, ոչ այնքան մեծ ծավալով։ Մենք առաջին հերթին սկսում ենք կոտրվել գիտակցելով, որ մենք մաշվում ենք, իսկ եթե մենք զարգանում ենք նման հանգամանքները շատ ավելի քիչ են լինում։ Եվ verչապես, վերջին առաջարկը կամ խորհուրդը ես կարող եմ տալ, դա ակնկալիքների համանունն է, ճիշտ ակնկալիքների։ Մենք շատ հաճախ մեծ ցանկաբերում ենք, ցեր ցանկաբերում ենք եւ վերցնում ենք արման նրա շնորհիվ, որ մենք չափազանց բարձր եւ շատ հաճախ անիրատեսական նպատակներ ենք դնում իր առաջ, եւ դա դժվար է լինում հաղթել։ Ա, փոփելով ասածս, ասեմ հետեւյալը, Ամեն դեպքում մենք կարող ենք կառավարել մեր հոգեկան վիճակը։ Եվ մենք կարող ենք կառավարել խթինները, որոնք մեզ կարող են հանդիպել կյանքում։ Օրինակ՝ արյման համախտանիշ կամ նման այլ մի բան։ Եթե մենք նախապես գիտակցում ենք, որ այդ պահը գալիս է, որ մենք մոտենում ենք այդ շեմին, Եվ ոչ ու ոքի ուրախալի ենք մեր նկատմամբ, զգուշ լինենք հոգանք մեր մասին։ Քո մասին հոգալը միշտ չէ որ վատ է։ Շատ հчаղ շատ լավ է։ Պետք չէ տարապել ինքնասիրությամբ, բայց ինքներս մեզ մեկ պետք է սիրենք եւ գիտակցենք, որ մեզ ճանապարհ ունենք անցնելու եւ դիքը բան ունենք անելու։ Եվ պետք չէ այսօր մեզ սպառել, վնասելով մեր առողջությանը։ Ինչա թե մի հերթական բան մի քանի օր շուտ արասնին ենք